Բարև ձեզ, առաջին լրատվականը շարունակում է իր աշխատանքը։ Օրերս Արմավիրի մարզի մի շարք համայնքների խաղողագործները բողոքի ակցիա էին իրականացնում, պատճառը խաղողի մթերման ցածր գնային քաղաքականությունն էր։ Ոլորտի խնդիրների մասին կզրուցեն Գինուազգային կենտրոնի նախագահ Ավագ Հարությունյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Հարությունյան։ Խաղողագործները պահանջում են, որ պետությունը միջամտի եւ գործարաններ սկսեն խաղողի մթերումն իրականացնել իրենց ձեռնտու գներով։ Մի առիթով դուք նշել եք, որ խաղողի շուկան գահավիժում է եւ որ այսպիսի իրավիճակ երբևէ չի եղել։ Այսօր մենք տեսնում ենք, որ խաղողի գինը իջել է 110 դրամ ու շարունակում է իջնել։ Ըստ ձեզ որոնք են այս անկման գահավիժման պատճառները։ Գլխավոր պատճառը շատ խորքային է, գալիս է վաղուց։ Սեփականաշնորհն առաջին իսկ օրերից, երբ որ հողը սեփականաշնորհվեց առանց որևէ պայմանի հետևանքների եւ այլն, այսինքն գյուղացին հանձնվեց հողին ու վերջ։ Հետագայում գյուղացին կարծեց, որ եթե այդպես է, նշանակում է պետությունը պետք է որ իրեն տիրություն անի եւ ամբողջը ապավինեց պետությանը, այսինքն մենք 30-25 տարի կամ 27 տարի ինչ ունենք։ Ինքը այս գլխից մտածում է, որ պետությունը պետք է իրեն տիրություն անի, պետությունը ռեսուրս քաղաքական կամք, մտածելակերպ եւ հերուն տեսնելու որևէ մի ցանկություն կամ ունակություն չունի։ Դրա համար այսպիսի վիճակ է ստեղծվում։ Հիմա եւ ամեն անգամ վիճակից դուրս գալուց դիմում ենք քաղաքական մեթոդների, ոչ թե շուկայական մեթոդների, այլ քաղաքական մեթոդի, այսինքն մենք հրճակել ենք սոցիալական պետություն, գյուղացին մեզ համար առաջնակարգ է, պետք է հիմա ստիպենք, որ դուրս գանք շուկայական հարաբերություններից, մտնենք քաղաքական հարաբերություն եւ չներկայացնենք գյուղացուն։ Փոխարեն այսպես եղել է քաղաքական առևտուր։ Ես քեզ կտամ իմ ձայնը, դու կվերցնես իմ խաղողը։ Եվ արդյունքում խաղողը դուրս է մնացել շուկայից։ Ինչ է ստացվել 25 տարի անընդհատ նույն պատմությունն է, որովհետև մեկը հետևություն չի արել, ոչ գյուղացին, երբ որ 25 տարի դու մենակ ես, ոչ ոք քո կողքին չի, 25 տարի քեզ խոստանում են չեն անում կամ խաբում են ինչ-որ չափով, եւ պետություն, որը 25 տարի մտածում է, որ այսպես կարելի է շարունակել, եւ գործարար, որը մտածում է, որ դիմացը անտիրական մի արտադրող է, որին կարելի է ենթադրենք ոչ թե խաբել, այլ առավելագույնս օգտագործել։ Այսինքն խաղողը դուրս է եկել շուկայական հարաբերությունից, մտել է քաղաքական հարաբերությունների մեջ, դարձել է քաղաքական առևտրի առարկա։ Այստեղից էլ որևէ այն իրողությունը, որ որևէ մեկը չի մտածել, վերջի ինքը նաև ապրանք է, պետք է որ գին ունենա։ Եթե գին ունի, պետք է ունենա, պետք է առաջարկ պահանջարկի մեջ մտնի։ Բայց քանի որ շուկան այսպես աղաղված է եղել եւ ինքը չի աշխատել ինքնուրույն որպես շուկա, ոչ ոք հիմա չի կարող հասկանալ թե ինչ է։ Սա մինչև 3 տարի առաջ, հա, մինչև այսպես կոչված հեղափոխություն։ Հիմա հեղափոխությունից հետո ինչ կատարվեց։ Հեղափոխությունից հետո քաղաքական լծակները թուլացան։ Այսինքն ազդման եկավ լեգիտիմ իշխանություն, որը կարիք չուներ քաղաքական առևտրի, գյուղացու ձայնի ակնհայտ ակնառու կարիքը չուներ, գուցե միջնորդավորված ինչ-որ բաներ լինեն, բայց ուղիղ կարիք չուներ, դրա համար ինքը թողեց, որ խաղողը մտնի շուկայական հարաբերության մեջ։ Բայց, ինչպես ասում են, պոեզ դու շոր, որովհետև խաղողը հենց այնպես չի կարող մտնել միանգամից շուկայական հարաբերությունների մեջ։ Այսինքն պետությունը հայտարարեց, ես ձեռքերս լվանում եմ, ես գործ չունեմ արդեն գնագոյացման, պարտադրանքի եւ այլ, երկուս արտադրող եւ գյուղացի ձեր հարցը լուծեք։ Պարզ է, որ արտադրողը եւ գյուղացին բարեկադի տարբեր կողմերում են եւ հարցը առանց միջնորդի, այսինքն առանց պետության հնարավոր չի լուծել, որտեղ մենք այդպիսի ժառանգություն ունենք։ Հիմա պետությունը վերջը նորից փորձեց խառնվել, սահմանեց նվազագույն գին, որը նույնպես ասենք ճիշտ չի, բայց 130 դրամի չափ մի բան ներքին պայմանավորությունների բանով շնորհիվ, բայց ես ասեմ, որ խաղողի ինքնարժեքը առանց գյուղացու աշխատավարձի 100 դրամի սահմաններում է։ Գյուղացու աշխատավարձով 150 դրամի սահմաններում է 1 կիլոգրամ խաղողի ինքնարժեքը։ Գյուղացին երջանիկ է իրեն զգում, երբ որ 150 դրամով պետական ապարատի ճնշման կամ չգիտեմ ինչ որ մի արդյունքում ինքը կարողանում է մթերել։ Հիմա
Այսինքն սա ճանապարհ չի եւ պետք է եւ պետությունը հասկանա եւ գյուղացին հասկանա։ Շատ լավ։ Եթե ինչպես նշում ենք ստեղծվել է այսպիսի իրավիճակ, ապա ի՞նչն է խանգարում նույն գյուղացիներին միավորվել, ստեղծել արհմիություններ, որոնք կպաշտպանեն իրենց շահերը, որովհետև երբ դու մենակ ես, ինչպես դուք նշեցիք, անտեր ես եւ բոլորը քեզ կարող են օգտագործել։ Տեսնում ենք, պետությունը չի կարողանում այս հարցը կարգավորել կամ ինչպես նշեցիք, թողել է հարաբերությունները կարգավորվեն գյուղացիների եւ մթերողների միջեւ։ Ինչն է խնդիրը, որ գյուղացիները չեն կարողանում ինքնակազմակերպվել եւ ստեղծել արհմիություններ սեփական շահերը պաշտպանելու համար։ Այստեղ մեկ խորքային մեծ խնդիր կա, որը երբեք մենք չենք կարողանում լուծել կամ հասկանալ։ Արդյոք անձնական շահս ստորադաս է պետական շահից։ Արդյոք օրվա հացս ավելի կարևոր է, քան պետական անվտանգությունը։ Արդյոք իմ բարեկեցությունը ավելի ստորադաս կամ ավելի վերադաս է, քան իմ երկրի բարեկեցությունը։ Այսինքն, ինչ է ստացվում, ստացվում է, որ գյուղացին ասում է, թող լինի իմ մի կտոր հացը կամ իմ խաղողը թող գնվի 1 կիլոգրամ ավել կամ ավելի բարենպաստ պայմաններում, իմ մնացած ինչ չի հետաքրքրում։ Եվ այստեղ քանի որ արդեն Բայց այստեղ որտեղ է հակասությունը, եթե ստեղծում է իր պետական շահից, ստորադասում է պետական շահը անձնական շահից, եւ երբ որ դու անձնական շահը վեր ես դասում պետական շահից, որը նույնն է կոոպերատիվ շահից, դու չես կարող ստեղծել կոոպերատիվ։ Այսինքն պետական մտածելակոոպերատիվը պետական մտածելակերպի ավելի փոքր մասշտաբ է։ Բայց եթե պետությունը ձեռքեր լվացել, ասել է գնացել, գնա գլխից ճարը դու տես եղում գելես։ Հայկական մենթալիտետ էսպես, եթե 3 գյուղացի միանում են իրար, նշանակում է 3-ից 2-ը մտածում են, որ այն երկուսը իրենց կխաբեն։ Սա մենթալիտետն է եւ սա այսպես է նույնիսկ ցարական կառավարության ժամանակ փորձում էին այս կոոպերատիվները ստեղծել, միևնույն է իրար խափում էին, պետությունը խափում էր գյուղացուն, մի գյուղացին խափում էր մյուս գյուղացուն եւ այլ լիք օրինակներ մենք ունենք։ Մինչեւ 36-37 թվական այսպես էր։ Սա կոոպերատիվները միակ ճիշտ լուծման, այսինքն այսպես մի քանի ճիշտ լուծումներ կան, ամենաճիշտ լուծումներից մեկն է ստեղծել կոոպերատիվներ, որոնք գյուղացիները, բայց այստեղ գալիս ենք մեկ ուրիշ բանի։ Այն խաղողը, որ գյուղացիները արտադրում են հիմա, դա պետք չի, այսինքն պետքական խաղող չի, այսինքն ոչ թե որակի տեսանկյունից ինքը պետքական չի, ինքը շուկայի տեսանկյունից, ինքը պետական քաղաքականության տեսանկյունից դրա կարիքը չկա, որովհետև պատմականորեն, տեսեք, այդպես է ձևավորվել, որ 95%-ը վերջին 150 տարվա ընթացքում մեր խաղողի գնացել է դեպի կոնյակ։ Կոնյակը քաղաքական գործիք է, կոնյակը ստեղծվեց Հայաստանին ճնշելու համար ռուսների կողմից։ Եվ 150 տարի ռուսները մահակի նման կոնյակը օգտագործում են մեր գլխին խփելու համար։ Հիմա այսինքն երբ որ դու այս խաղերի մեջ ես շատ դժվար է գտնել ճիշտ ճանապարհը, երբ որ շուկան կա։ Ինչ առումով նայեցեք, խնդրեմ մանրամասնեք, ինչ առումով ստեղծվեց քաղաքական գործիք կոնյակը Հայաստանին ճնշելու համար։ Ինչպես է դա հնարավոր հենց կոնյակի համատեքստում։ Ռուսական շուկան հայտնի էր դեռևս ցարական ժամանակներից, խորհրդային ժամանակներից եւ այսօր որպես շուկա, որտեղ կեղծիքը շատ մեծ դերակատար, այսինքն կեղծված ապրանքներ, կեղծված կոնյակներ, կեղծված կոնյակների իրացումը շատ ավելի հեշտ է, քան ճիշտ կոնյակների, որտեղ շատ էժան էին եւ սովետական միության ժամանակ կեղծ կոնյակների շնորհիվ գեներացվում էր տարեկան 300 միլիոն ռուբլի փող։ Այսինքն պատկերացնեք 300 միլիոն դոլար, այնքան որքան այսօր 300 միլիոն դոլար գեներացվում էր միայն կեղծիքի շնորհիվ։ Եվ կեղծիքը շատ գայթակղիչ էր եւ բոլորը փորձում էին կոլխոզի նախագահից մինչեւ Կենտկոմի քարտուղար այստեղի եւ վերևի Մոսկվայի մտնել այդ կեղծիքի մեջ, որովհետև ինքը շատ փող էր բերում։ Հիմա, երբ որ դու ստիպում ես, այսինքն ինքն ինչ էր ասում, ասում էր անհավասիկ, դու պետք է իրացնես ռուսական շուկայում։ Ռուսական շուկայում դու պետք է իրացնես կեղծ կոնյակ։ Ես գիտեմ, որ դու կեղծ կոնյակ ես իրացնում ռուսական շուկայում, որովհետև ինքը գեներացնում է շատ մեծ արժեք։ Բայց իմացիր, որ ես գիտեմ, որ այդ կեղծ է, չնայած 90%-ը ես եմ վերցնում շահույթի, բայց ամեն վարքյան կարող եմ խփել քո գլխին, ասելով կեղծ է եւ
Փակել օթերը։ Փակել օթելը։ Դա եղավ 2013 թվականի սեպտեմբերի 1-ին, օգոստոսի 28-ին, երբ որ Հայաստանի ղեկավարության առջև, հիշում եք, մենք պետք է որոշեինք ԵԱՏՄ թե ոչ ԵԱՏՄ։ Երբ որ մեր առջև դրեցին տեղեկանք, որ առայն, որ տեղեկանք իրենց մասնագետների կողմից պատրաստված իրենց ղեկավարության համար, որտեղ գրված էր Հայաստանում արտահանվող ալկոհոլը մեծագույն վնաս է եւ վտանգ է ներկայացնում մեր ազգային անվտանգության եւ պետական շահերի համար։ Դրա համար պետք է իսպար արգելել հայկական ալկոհոլի մուտքը ռուսական շուկա։ Եվ սա դրեցին պարոն Սերժ Սարգսյանի սեղանին։ Սա միայն կոնյակին էր վերաբերում, թե նաեւ օղուն։ Սա մենք օղի քիչ ենք արտանում, սա վերաբերում է կոնյակին եւ մրգային գինիներին եւ մասամբ խաղողի գինուն։ Այսինքն դամոկլյան սուր էր, որը կախված է։ Սա եղավ Մոլդովայի հետ, իրենք այդպես վարվեցին։ Մոլդովան սնանկացավ այն պատճառով, որ յուղացիների փողերն էր գտնվում խնայդրամարկղում որպես ավանդ, խնայդրամարկղը ֆինանսավորում էր ամբողջ բանը, ճյուղը եւ իրենք արգելեցին մոլդովական գինու եւ կոնյակի մուտքը եւ նաեւ որոշ դեպքերում վրացական եւ Վրաստանը արևմուտքի օգնությամբ դուրս եկավ ճգնաժամից, Մոլդովան չկարողացավ, մեծ ճգնաժամ առաջացավ եւ քանդվեց ամբողջ տնտեսությունը։ Եվ իրենք այս մեխանիզմը շատ լավ գիտեին, դեսա պետք է կիրառեն Հայաստանի վրա եւ նույնպես ճնշեն, այսինքն սա 150 տարի այդպես է։ Ցարական ժամանակներից տեսեք ինչ է, ցարական կառավարությունը ինչ էր անում, ասում էր դու տուր միայն ինձ հումք։ Դու գործ չունես, հա? Բայց հետո ինքն ինչ հասկացավ, որ կարելի է հումքից ստանալ մի բան, որը կարելի է կեղծել եւ որը կարելի է միշտ օգտագործել կեղծողի դեմ։ Չնայած կեղծողը պատվիրատուն վերևն էր եւ կեղծիքը իրացնողը վերևում էր։ Սա էր, այսինքն կոնյակը միշտ խանգարել է Հայաստանի տնտեսությանը զարգանալու համար։ Կոնյակը միշտ կործանել է Հայաստանի խաղաղությունը, գինեգործությունը, որովհետեւ կոնյակի համար գնում էր ամենաանորակ խաղողը, կոնյակի պատճառով դատարկվեց Սևանը, որտեղ պետք է լիքը պարարտասների, լիքը ջրերի ստանալ, լիքը բերք, որպեսզի կարողանար այդ կեղծիքը ստեղծել։ Եվ իջավ Սևանի մակարդակը, հենց դրա պատճառով։ Հիմա տեսեք, մենք ստացանք այս ժառանգությունը, այս մեծ ծավալները, այդ քաղաքականությունը։ Պետությունը երբեք եւ խորհրդային միության ժամանակ նույնպես հասկանում էին դա, երբեք ռիսկ չունեցավ, որպեսզի դուրս գա այս դաշտից։ Հիմա էլ է այս նույն ձևով։ Այսինքն պետությունը հասկանում է ինչ մեծ փոսի մեջ է գտնվում, բայց չի ուզում նեղացնել գյուղացուն այդ փոսից դուրս գալու համար։ Եթե չես նեղացնում գյուղացուն եւ գնում ես դեպի սոցիալական գյուղացի, դու դատապարտված ես աղքատությանը եւ մուրացիկությանը։ Աղքատ գյուղացին վտանգ է ներկայացնում պետության համար, որովհետեւ աղքատ գյուղացու համար մի կտոր հացը ավելի թանկ է, քան պետության շահը։ Մեզ պետք է հարուստ գյուղացի, մեզ պետք է գյուղացի, որը գեներացնում է հողից առավելագույն արտադրանք։ Տեսեք, հիմա ինքը ունի ենթադրենք 3 հեկտար հող գյուղացին, հա? Ինքը 15 տոննա խաղող է բանանում, ստանում կամ 20 տոննա եւ 1 կիլոգրամից ինքը ստանում է ընդամենը 10 դրամ կամ 20 դրամ եկամուտ։ Այսինքն 3 հեկտարը տալիս է այս գյուղացուն 500,000 կամ 600,000 դրամ փող։ 3 հեկտարը։ Հիմա 1 հեկտարը եթե գինեգործին է, գեներացնում է $20,000։ 1 հեկտարից գինեգործը եւ այդ $20,000 կեսը գնում է հարկ։ Այսինքն երբ որ հողը գտնվում է ոչ գյուղացու ձեռքում, հարուստ պետություն է։ Ասածս որն է, որ մենք պետք է սահմանենք ինչ է գյուղացի։ Այսինքն որ հեկտարի վրայից է վերանում գյուղացին եւ սկսում բիզնեսը։ Հիմա խորհրդային միությունը պատասխանել էր 2000 մետրից վերև գյուղացին վերանում է։ Այսինքն ես տալիս եմ 2000 մետր մեկ ընտանիքին, քո հոբին, քո ամեն ինչը այսպես հոգուրտ տուր քո ցանկություններին, հերիք է քո էլեմենտար մնացածը ես քեզ կտամ։ Միացյալ Նահանգները նույնակ ասում են 1 հեկտար, հա, տարբեր երկրներ մենք չունենք, այսինքն ենթադրենք 1 հեկտարը, գյուղացուն տալիս ենք 1 հեկտար, ասում ենք ինչ ուզում ես արա։ Ինչ ուզում ես արա, պետությունը կարող է քո կողքին լինել, կարող է չլինել, սա այլ խնդիր է։
երկրորդ, երրորդ հեկտարը եթե դու վերցնում ես մշակելու, դու գյուղացի չես։ Այլևս գյուղացի չես։ Դու բիզնեսմեն ես, նշանակում է դու պետք է քո վրա վերցնես բոլոր ռիսկները, բիզնեսի, քաղաքական, տնտեսական, անվտանգային, շրջափակման եւ այլն։ Այսինքն դու չպետք է նվնվաս, դու չպետք է ակնկալես, ինչպես մենք չենք նվնվում, չենք ակնկալում։ Մենք ընդունում ենք այս պետության խաղի կանոնները եւ շարժվում ենք այս պետություն, այլ ճար չունենք։ Սա է իմ ասած, այսինքն գյուղացի դուր վարձակալության այն մասը, որը որ դու չես կարող գեներացնել այն մասի վրա, որը չես կարող գեներացնել մեծ արժեք, դուր նրան վարձակալության, ոչ թե նվիրիր կամ ոչ թե խլիր պետություն գյուղացուց, այլ դուր վարձակալության, որպեսզի նա այնքան արժեք։ Իսկ մարդիկ, որոնք պատրաստ են վերցնել, ենթադրենք այդ լիքը, հենց այսօր ամբողջ հողերը կվերցնեն։ Եվ դրսի Այսինքն ռեսուրսներ կան, պարզապես դրանք անհավատ տեսեք երկու խնդիր ունենք սեփականաշնորհած հողեր, որ գյուղացին չի ուզում հրաժարվել, ինքը կարծում է դա իրենն է, բայց դա իրենը չի, որովհետև պետությունը ընդամենը 20 տարի առաջ տվեց անժամկետ օգտագործման։ Փաստորեն ստացվում է, որ այստեղ կտրուկ ռեֆորմներ են անհրաժեշտ, իսկ կտրուկ ռեֆորմները, բարեփոխումները ոչ միշտ են հոտնկայից ծափահարությամբ ընդունում, դիմադրության ալիք են ունենում եւ այդ պատճառով պետությունը խուսափում է մտնել այս կտրուկ ռեֆորմների դաշտ։ Բայց նույն մտավ այս տարի, չնայած խոստացել էր չմտնել։ Անցած տարի կոവിഡ് էր, պատերազմ էր, իրացում չկար, 80%-ով իրացում։ Հիմա այս տարի նորից պետությունը ստիպեց, որ 130 դրամով դու վերցնես։ Տեսեք, այսինքն խառնվեց այնուամենայնիվ։ Հիմա ես հասկանում եմ պետության, ինքը ռեսուրս չունի, որ գյուղացուն ասի 2 տարի ես քեզ սուբսիդավորում եմ, ոչ մի բան մի արտադրիր։ Հա, թող շուկան կարգավորվի։ Բայց սա նաև քաղաքական է։ Եթե մենք հիշում ենք նոր արտահայտ խորհրդարանական ընտրությունների ժամանակ իշխող կուսակցությանը հիմնականում ձայներ տվեցին մարզերից։ Եթե պետությունը իշխող կուսակցություն նման քաղաքականություն իր ворթեգրի եւ կտրուկ բարեփոխումների գնա, ապա նա կունենա իր վարկանիշի կտրուկ անկում, այո, այդպես է։ Բոլոր ժամանակներում այդպես է։ Դրա համար հզոր պետությունները գնում են շոկային թերապիայի։ Այսինքն ասում են, ենթադրենք գինեգործներին կամ բժիշկներին կամ ինչ-որ խավի ասում են 2 տարի գնա գլուխի ճարը տես հանուն պետական անվտանգության ես որոշել եմ 2 տարի կոշիկ չարտադրեմ կամ 2 տարի սեղան չարտադրեմ եւ վերջ սա իմ պետական շահն է թելադրում ես կարող եմ ի վիճակի եմ քեզ 10 դրամ չգիտեմ ինչ-որ մի բան տալ բայց իմացիր սա իմ անվտանգությունն է թելադրում Սակայն վերադառնանք այդ քաղաքական կոնյակի քաղաքական գործիք լծակ հանդիսանալու հանգամանքին եթե նշում եք որ դա ինչպես հասկանում ենք որոշակի շրջանակներից եւ կենտրոնից Մոսկվայից է կառավարում քաղաքական գործիքը դեռևս ցարական ժամանակներից ապա ինչպես է կարողանալու Հայաստանը դուք նշեցիք քաղաքական կամք չի եղել որևէ իշխանության պարագայում փոխել այդ խաղի կանոնները ինչպես է կարողանալու այս իշխանությունը ներկայիս ստեղծված իրավիճակում ներկայիս ստատուս քվոյի պարագայում երբ Հայաստանի անվտանգային համակարգը ինչպես տեսնում եք Ռուսաստանն է ապահովում ներկափուլում ինչպես է կարողանալու գնալ այդ կտրուկ քայլերի եւ այդ քաղաքական դամոկլեան սուրը իր գլխից վերացնել դա հնարավոր չէ նշանակում է սա փակ շղթա է երկարաժամկետ Եթե դիտարկում ենք կոնյակի տեսանկյունից անելանելի դրություն է անելանելի որտեղ ինչպես դուք ասեցիք սա փակ շղթա է հիմա տեսեք մենք գիտենք, որ գործում են օրինական եւ անօրինական խմբավորումներ կոնյակի դաշտում, հա? Մենք հասկանում ենք, որ սա վտանգ է մեր ազգային անվտանգությանը, մեր պետության գոյությանը, բայց մենք դա ոչինչ չենք կարող դրան դեմ առնել, որովհետեւ գյուղացիները 2 տարի կմնան առանց 1 կիլոգրամ խաղողի վաճառքի։ Փակ շղթա, եթե ուզում եք, փակագծեր կարող եմ բացել, բայց 2 կիլոգրամ խաղողից ստացվում է 1 շիշ կոնյակ։ 1 շիշ կոնյակից, երբ որ մենք արտահանում ենք, պետությունը ստանում է 10 կամ 20 ցենտ եկամուտ։ 2 կիլոգրամ խաղողից ստացվում է 2 շիշ գինի։ 1 շիշ գինուց պետությունը ստանում է 2 մինիմում $2 մաքուր եկամուտ։ Այսինքն ավելի ձեռնտու է, որ մենք զբաղվենք գինեգործությամբ, 10 անգամ ավելի ձեռնտու է, եթե դու զբաղվում ես գինեգործությամբ, քան կոնյակի։ Նայեցեք, սակայն տեղեկություններ են տարածվել, որ սպիրտի մեծ ծավալներ են ներկրվում Հայաստան, որը անհամեմատ ավելի այժան է, քան տեղական խաղողից ստացվող սպիրտի գինին է, եւ արդյունքում այս հայկական արտադրանքի խաղողը մնում է գյուղացիներին, որտեղ հայկական գինին արտադրում է ոչ թե հայկական խաղողով, այլ արտասահմանյան արտադրության այդ սպիրտով, որքանով են ճիշտ այս տեղեկությունները։ Չէ, երկու բան այստեղ խառնվում է իրար գինի եւ կոնյակ, հա։ Վերջին 10 տարում
ներմուծվել Հայաստան։ Տեսեք, ես հիշում եք ասեցի օրինական եւ անօրինական ճանապարհներով։ Ստացվում է շատ մի մեծ абսուրդ։ Շատ մեծ абսուրդ։ Որոշակի խմբավորումներ չեն խախտում Հայաստանի Հանրապետության օրենքի որևէ մի կետ եւ դրանով վտանգի են ենթարկում Հայաստանի Հանրապետության գոյությունը։ Հասկացաք абսուրդը որն է։ Այսինքն թղթերով ամեն ինչ ճիշտ է։ Չէ, իրականում էլ է ճիշտ, նայ տեսեք, իրականում էլ է ճիշտ։ Գոյությունի առևտրի համաշխարհային կազմակերպություն, որի տարին եւ ստորակետին մենք պարտավոր ենք հետևել։ Ինչ է ասում այդ կազմակերպության եւ մեր ներքին օրենսդրության կարող են ներմուծել սպիրտներ եւ արտահանել սպիրտներ, հա։ Հիմա թվում է թե ամեն ինչ ճիշտ է, որը մեկ այստեղ ուրեմն վերջին 10 տարին մեկ Իսպանիան է եղել դոմինանտ, մեկ Իտալիան, մեկ Ֆրանսիան, մեկ Վրաստանը, մեկ այդպես լիքը պետություններ նայած սիտուացիայի։ Հիմա արդյունքում մենք կորցրեցինք մոտավորապես 20,000 գյուղացիական տնտեսություն։ Քանդվեցին այգիները։ Սրա արդյունքում որն էր ճիշտ, որն էր բարոյական, ինչ որ մի կերպ ասենք, ինչպես Թուրքիան է վարվում։ Հայաստանի հետ զրո հարաբերություն, որովհետև ինքը կարողացավ առևտրի համաշխարհային կազմակերպության հետ համաձայնության գալ, որ այս երկրի հետ ես դուրս չեմ գալիս առևտրի համաշխարհային կազմակերպության կազմից, բայց այս երկրի հետ ես չեմ ուզում գործ ունենալ Հայաստանի հետ։ Մենք էլ կարող էինք ասել առևտրի համաշխարհային կազմակերպության, եթե այդքան կամք եւ ուժ ունենայինք, մենք ներքին օրենսդրությունը այնպես ենք սահմանում, որպեսզի այս հարցը արգելենք, կարգավորենք ի օգուտ մեր ազգային շահերի։ Չարվեց 20 տարի չի արվում հիմա։ Չի արվում, եթե 20 տարի չէր արվում, ենթադրենք կոռուպցիոն լիքը բաների, հիմա էլ չի արվում, որովհետեւ գյուղացուն չվնասես, ենթադրենք կոռուպցիա չկա, ասենք թե։ Սա է абսուրդը։ Կոնյակի արտահանումը չի բերում պետությանը որևէ մի շոշափելի շահ։ Հակառակը բերում է կախվածություն։ Շնորհակալություն, պարոն Հարությունյան։ Հիշեցնեմ, որ տաղավարում զրուցում են Գինու ազգային կենտրոնի նախագահ Ավագ Հարությունյանի հետ։ Գլխավոր իրադարձություններին շարունակեք հետևել Առաջին լրատվականի եթերում։